Քննարկում ենք սահմանադրությամբ երաշխավորված, ընդդիմության կողմից առաջադրված մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածության ընտրության հարցը։ Իհարկե, հարց ու պատասխանի ընթացքում մենք ներկայացրեցինք այն, որ ուժեղ Հայաստան խմբակցությունը ցանկացած լինի մշտական հանձնաժողովի կամ այլ կարգավիճակի վերաբերյալ ոչ թե մեկ, այլ մի քանի թեկնածուներ, որոնք արհեստավարժության տեսանկյունից այն գործունեության, որը վերաբերում է խորհրդարանական վերահսկողությանը, կարող են ապահովել։ Բայց բոլոր դեպքերում ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից կատարված գործողությունը ժողովրդավարական չէր։ Այն սահմանադրության էությունից ազգային ժողովի առաքելության չէր համապատասխանում եւ չէր բխում։ Ես քանիցս ընդգծեցի, որ սահմանադրական դատարանը հստակ որոշում ունի 2023 թվականի սահմանադրական դատարանի 1708 որոշման մասին է խոսքը, որը, այսպես ասած, ազգային ժողովի խմբակցությունների բացարձակ հայեցողությունից անցում կատարեց կոնկրետ պարտականությունների։ Եվ ինչ ուղերձ է փոխանցել սահմանադրական դատարանը բոլոր խմբակցություններին։ Մեջբերեմ, սահմանադրական դատարանը արձանագրում է, որ ազգային ժողովի խմբակցությունները պարտավոր են գիտակցել, որ այն իշխանությունը, որի իրականացման լիազորություններով օժտված են, ուղղված է ժողովրդի կամայտնության արդյունքում ձևավորված ազգային ժողովի սահմանադրաիրավական առաքելությունը կյանքի կոչելուն։ Այսինքն ժողովուրդը ոչ թե տվել է բացարձակ իշխանություն քաղաքացիական պայմանագրին որոշելու, թե ընդդիմության առաջադրած թեկնածուներին ընտրի թե չընտրի, այլ պետք է դա ապահովի։ Ես լսեցի մի հարցադրում, թե եթե լիներ հակառակ իրավիճակը, որ պետք լիներ ուժեղ Հայաստան խմբակցության կողմից կողմ ձայներ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օրենքի սահմանադրության էությունը նրանում է, որ այն դուր գալ, դուր չգալով չի, այն ապահովելու մասին է։ Այլ հարց, որ քաղաքացիական պայմանագիրը վերջին 8 տարիների ընթացքում իհարկե այդ հարցում ֆանտաստիկ նշաձողեր է սահմանել։ Այն, որ մենք կրկին ունենալու ենք առիթ խոսելու ձեռնարկատիրավական բարեփոխումների մասին, դա ակնհայտ է։ Բայց եկեք առիթը օգտագործենք, մեկ այլ հանգամանք քննարկենք։ Պարոն Հարությունյանը շատ հետաքրքիր միտք նշեց։ Բոլորս գիտենք, չէ՞, որ հիմա գյուղատնտեսական արտադրանքների արտահանման, գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցների համար տնտեսական տեսանկյունից դժվարություններ կան, որոնք էական, բացասական, ֆինանսական հետևանքներ են ունենում։ Բայց պարոն Հարությունյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից կարելի է ասել, բացահայտեց այս ռեբուսը։ Որտեղից է սա առաջացել։ Փաստորեն խնդիրը նրանում է, որ Ավետիք Չալաբյանը հանդիպել է մի քանի դիվանագետի կամ ինչ-որ պաշտոնյաների ու դրա արդյունքում այդ սահմանափակումները սկսել են գործել։ Բայց տեղի դատախազությունն է Ավետիք Չալաբյանին մեղադրում է նախապատրաստության մեջ նման արարքի։ Այսինքն չի արել Ավետիք Չալաբյանը։ Հիմա ավելի կարևոր հանգամանք։ Փաստորեն Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունից, քաղաքական իշխանությունից ավելի զորեղ ուժ կա։ Դա Ավետիք Չալաբյանն է, որ կարողանում է խոսալ եւ Հայաստանի համար տնտեսական սանկցիաներ բերի։ Այսինքն դուք ուզում եք ասեք Նիկոլ Փաշինյանը, ով ասում է, որ Ռուսաստանի Դաշնության հետ ամենաֆանտաստիկ հարաբերությունները 30 տարվա ընթացքում մենակ ինքն է ապահովել։ Այսինքն ինքը նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյան Ելցին հարաբերություններից ավելի բարձր նշաձող է սահման է, ու այդ հարաբերությունների մեջ սեպակարում խրի մի քրեական գործով դրվագ։ Այն էլ անմեղության կանխավարկածը չհաղթարած, այն էլ տևական ժամանակ կալանքի պայմաններում, բայց այսօր կալանքը վերացված իրավիճակում։ Չէ, սա հարգելի գործընկերներ, սա կարծում եմ առնվազն լուրջ չէ, որովհետև ես հիշում եմ, դուք նախընտրական քարոզարշավի ընթացքում հստակ մեր հայրենակիցներին խոստում էիք տվել։ Ասել էիք, եթե դուք ընտրվում եք, 7 օրում այդ խնդիրը լուծում եք։ Հիմա այդ 7 օրում այդ խնդիրը չլուծելու խոչընդոտը այսօր Շենգավիթ նստավայրում քննվող քրեական վարույթն է։ Ես վստահ եմ մեր հայրենակիցները պատկերացնում են, որ դա չի խնդիրը։
Իսկ թե այդ խնդիրը ոնց պետք է լուծվի, դրա համար կա քաղաքական իշխանություն։ Իդեպ, շատ հետաքրքիր բան կա, որը հավաքական առումով բնութագրում է քաղաքացիական պայմանագրին։ Ինչը լավ է, դա բացառապես ձեր շնորհքն է։ Ինչը վատն է, դուք զերո առնչություն ունեք դրա հետ։ Դրա համար ընդཐུպ մինչև ես սարսափում եմ այն մտքից, որ դուք մի օր հասնելու եք Տիգրան Մեծին։ Դուք հասնելու եք իրան։ Ես վստահ եմ դա տենց է լինելու, որովհետև ինչ որ մի խնդիր դուք ի վերջո կասեք, որ Տիգրան Մեծն է մեղավոր։ Կամ կարող է օրինակ հնչի գնահատական, որ պայմանականորեն չգիտեմ, մեր գործընկերներից Ռուբենը Մխիթարյան Facebook-յան ստատուս է գրել ժամանակին Տիգրան Մեծի մասին ու այ դրա համար մենք խնդիրներ ունեցանք։ Լավ, խոսում եք հանրապետականի մասին, ինձ էլ հիշատակեցիք, Քավլիցի։ Ուժեղ Հայաստան խմբակցությանն եմ դիմում, մի խանգարեք։ ԱԺ փոխնախագահն է ելույթ ունենում։ Շնորհակալ եմ։ Հիմա եկեք ես հարցնել, էլի մի հատ անկեղծորեն հասկանանք։ Դուք ընդհանրապես հանրապետական բառի հետ կապված եթե խնդիր ունեք, ես ակնկալում եմ, որ օրինակ ցավոք շեղվում ենք Տիկին Մանուկյանի թեկնածության հարցի քննարկումից, բայց ամփոփիչ ելույթի շրջանակներում Վազգեն Սարգսյանին անդրադարձեք։ Որովհետև եթե ընդհանրապես ձեր համար խնդիրը հավաքական հանրապետական բառն է, Դոնալդ Թրամփին էլ անդրադարձեք։ Եթե դա չի, այլ այն է, ինչ ես եմ կարծում, հուսով եմ, որ դուք խոսում եք արատավոր, անընդունելի բարքերի մասին։ Դուք խոսում եք ֆունդամենտալ խնդիրների մասին, փորձում եք դա բնութագրիչ որպես վերցնել այդ եզրույթը։ Բայց այդ եզրույթը վերցնելով, դուք հետո շրջանակը ընդլայնում եք։ Շրջանակը ընդլայնելու օրինակներից մեկը նա է, որ դուք ենթադրենք խոսում եք 16-18 թվականների մասին։ Բայց այդ դեպքում օրինակ պարոն Թունյանը ափսոս տեղ չի։ Հարցրեք պարոն Թունյանին, 16-18 թվականներին տնտեսական աճ Հայաստանում եղել է թե ոչ, բարեփոխումներ տնտեսական ոլորտի եղել են թե ոչ, եւ ես լսեցի պարոն Գաբրելյանը փաստորեն մեջբերում էր Կարեն Կարապետյանին, որը խոսում էր խնդիրների մասին։ Իդեպ, որ մեջբերեք նաեւ Կարեն Սարգսի Կարապետյանի խոսքերը, ավելի շատ խնդիրների մասին հղումներ կունենաք։ Ասածս որն է։ Հիմա ուզում եմ հասկանամ, որ այդ հավաքական օրինակները փորձում եք պրոյեկցիա անել բացառապես նոր ուժ հանդիսացող ուժեղ Հայաստանի նկատմամբ։ Այստեղ ես տեսնում եմ բյուրեղ ջուրը։ Դուք ինչ որ առնչություն ունեք բյուրեղ ջրի հետ։ Հա, ոնց որ մենակ այդ չի, դուք քաղաքական առնչություն ունեք, իսկ նշված ջրի հետ որպես ձեռնարկատիրական գործունեության առնչությունները ստուգել եք, համերաշխ եք այդ առնչությունների հետ, իրենց էլ եք ասում հանրապետականի մասին, ձեր թիմակիցն է, իրենց ասում եք դրա մասին, հիշեցնում եք այդ արատավոր բարքերի մասին, թե առնչություն չի ունեցել, այսինքն օրինակ դուք ուզում եք ասեք, այստեղ կներեք, բայց ուղիղ եմ ուզում ասել, դուք ուզում եք ասել Կարապետյանների ընտանիքը, որը այո, շատ ապահովված ընտանիք է, Հայաստանի Հանրապետությունից դուրս ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու արդյունքում, դուք իրենց փորձում եք հիշատակել նեգատիվի լույսի ներքո, բայց պայմանականորեն մեզ, այո, ջուր մատակարարող, ապահովող ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող անձը ձեր գնահատմամբ նեգատիվի լույսի ներքո չեք ներկայացնում, սա կոչվում է երկակի ստանդարտ, բայց տիտանական երկակի ստանդարտ, շատ մեծ, այն որ մի հատ ձեր ցուցակով անցնեն, կրկին հիմա էլի նայելու եմ պարոն Ֆարմանյանին, էլի հիշեմ ձեր ցուցակը, ու ես դեռ չեմ լսել ձեր ելույթը մաքսային ոլորտում խնդիրների հետ կապված ձեր ցուցակի գործընկերոջ մասնակցությամբ, բա ունեցեք այդ ելույթը, իդեպ պարոն Ֆարմանյանը խնդիր չունի, եթե նույնիսկ սխալն էլ մատնացույց անեք այդ սխալը ընդունելու, տենց խնդիր չունի, դուք ունեք այդ խնդիրը, դուք ակնհայտ ունեք այդ խնդիրը, բայց մի գաղտնիք է բացահայտեմ, ժողովուրդը արդեն դա նկատում է, հարգելի գործընկերներ, դրա համար դուք 50+1 վստահություն չունեք, նկատելի է դա արդեն, նկատելի է, Տիկին Մանուկյան, հարգանքներս, շնորհակալ եմ։
Քաղաք